Եմ շատ վատ գաղափար։ Սիրտս թրթրթում է, որտեղ է բարձությունը ասեմ, որ երկայան։ Ա որ արժեր մի անգամից ասել, հա։ Վիդեոյի հովանավորն է Վանվին բուկմեկերական ընկերությունը։ Այստեղ դուք կարող եք մտնել, գրանցվել և դնել ձեր խաղադրույքները շատ բարձր գործակիցներով։ Վանվին բուկմեկերական ընկերության հղումը կլինի նկարագրությունների բաժնում։ Բարևորին ժողովուրդ ջան, ձեզ հետ Արսենն է, և այսօր մեր մտքին եկել է շատ վատ գաղափար։ Ուրեմն մենք երեք նայում էինք Instagram-ի ինչ-որ էջեր և տեսանք Դավթաշեն զիպլայն։ Եթե չգիտեք ինչ է դա, ձեզ կախում են այդ լարից, տրոսից, որ անցնում է Դավթաշենի մոստի տակով, ուպստ, թռնում ենք։ Այդտեղի բարձրությունը ասեմ 130 մետր է, ու ես որոշեցի իմ հետ վերցնեմ Միկա Թանգյանին, ինչպես ես քեզ գում։ Այսինքն ես և Միկա Թանգյանը կգնանք հենց հիմա և կիշտենք այդտեղից, իսկ ինչ կլինի դրանից հետո և դրանից առաջ, դուք կտեսնեք հենց հիմա, գնացինք։ Ուրեմն ժողովուրդ ջան, ժամը առավոտյան 10:30-ը, մենք եթում ենք էքստրիմի, ես և Միկա Թանգյանը, որը կանգնած է կամերայի հետևում, եթում ենք կցվելու Դավթաշենի մոստից։ Երբ որ Արսենը ինձ զանգեց և առաջարկեց, որ մենք միասին իջնենք զիպլայնից, ես իհարկե շատ ուրախությամբ համաձայնվեցի, բայց երբ որ եկավ պահը հենց այսօր արդեն, որ մենք պետք է գնանք և իջնենք այդ զիպլայնի այդ տրոսից, ես մի քիչ լարվում եմ ու մի քիչ մտածում եմ, հա որ արժեր մի անգամից ասել հա, բայց քանի որ ասել ենք հա, անցնում ենք փողոցը և գնում ենք դեպի զիպլայն։ Այս ամենը ձեզ համար, սիրտս թրթրթում է, որտեղ է բարձրությունը ասեմ, որ երկայան, ես չի որ բարձրությունը 3 մետր է, այս դա գնացիք ու ուսով եմ մենք ողջ կմնանք, մեր ալիքի լինքերը Instagram-ները ներքևում, Արսենը լարվածությունից մոռացավ ասել, բայց ես այդ միշտ հիշում եմ, մոտ ավտոմատ ռեժիմի տակ դրած, գնանք զիպլայն, Արսեն դեղից կհանդիպենք։ Նաև ասեմ, որ երեք ես ու Միկան եկան կստնայցինք այդ զիպլայնը, սարսափելի էր թվում ու այդ ժամանակ ես հասկացա, որ Միկան կարելի բույպայի հրաժարվի, կարող ես էլ հրաժարվեմ ու դրա համար ես ու Միկան գրազ եկանք, այսինքն ես դրտեցի Միկան, որ գրազ գանք, ոչ գրազ եկանք, որ ով որ չանի, մտքին էր սա։ Ուրեմն ժողովուրդ ջան, ես և Միկա Թանգյանը, երբ որ նայեցինք այդ զիպլայնին, որոշում ենք հենց հիմա գրազ գանք, այսինքն ես Միկային դրտում եմ գրազ գանք, Միկ գրազ են գալիս, ով որ չթրավտեից, մտքին էր սա։ Մտքին էր սա, վատ բառը մտքին էր սա։ Շատ վատ բառը։ Ուրեմն ժողովուրդ ջան, իմ կողքին կանգնած է զիպլայնի տնօրենը, ու հիմա կխոսանք և կհասկանանք ինչ է Իրանից ներկայացնում ես Երևանի զիպլայնը։ Մեր զիպը Հայաստանում ամենաերկարն է, ընդհանուր 1.5 կիլոմետրանոց ստրիչք ենք ներկայացնում ստեղ, որը երկու գծերից է բաղկացած, առաջին 870 մետր է, ստեղից գնում ենք ֆիզիկայի ինստիտուտի հարակից ժայռերը, ընդդեմից 650 մետր է իջնում ենք ձորի մեջ, որտեղից միշտ մեքենան տեղափոխում այցելուներին դեպի սկզբնակետը, միշտ ներառված է տոմսի արդյունքից ինչ ասում։ Հա, որտեղ որ տղիշկը վերջացրեցի, կտեղից մեր մեքենան ձեզ հետաբերելու ստեղ, առավելություններից խոսանք, նախ ինքը շատ արագ է, աշխարհում 5 արագներից մեկն է, ինչև 140 կմ/ժ հնարավոր է զարգացնել ստեղ։ Բացի դրանից ինքը միակն է աշխարհում, որ կամրջի տակով անցնում, մտելա շատ կարևոր ֆիշկա, նաև տեսանի արմով, նաև թռիչքի ժամանակ համ վերևով է ավտո անցնում, համ տակով է ավտո անցնում, անհասկանալի զգացողությունները։ Ասեմ, որ ստեղ մաքսիմում պարզեցված է թռիչքը, մաքսիմում, այցելուից ոչ մի բան կախված չի, ասենք ասեմ, ոչ ինքը իր արգելակումն է անում, ոչ ինչ-որ նախնական արագացումն է իր ապահովում, ամեն ինչ ավտոմատ։ Լավ, շնորհակալություն։ Խնդրեմ։ Ժողովուրդ ջան, զիպլայնի Instagram-յան էջը կլինի նկարագրությունների բաժնում, մանրամասն ընդ տեղեկություններ կան, մտեք, այցելեք, ֆոլո եղեք ու մանրամասն ծանոթացեք, որ գաք այս ադրենալին, ինտերնետ չէ՞ լսի։ Ադրենալին դեկտեմբերի 23-ն է։ Դեկտեմբերի 23-ն է։ Զարմանալի է դա։ Մեր բախտին։
Իսկ հիմա մեր թրիշն է, գնացինք։ Ուր ենք էդ ուղա։ Անդե։ Թռնենք, չէ։ First, I fuck, get all the money. Yeah. Bitches love me, keep it honey. Yeah. Bitches like you, cause you funny. Niggas ain't stunners. Nope. I'm the one that came and fucked the summer. Me. I got a black Barbie, she into Minaj. Yeah. I'ma fuck her all night till I come nothing. Nope. Sip got me buzzing. Yeah. I am not a hustler. Nope. I could be your daddy, cause I am a motherfucker. Fuck niggas. Շատ լավն է ժողովուրդ, եկեք անպայմանստ է էքստրիմ 650 մետր էլի իշնում ենք երկրորդ բանդա, այսիկան սպեից իշնում ենք ընդե, հետո ընդեից ավտոներ ժստենք հանենք վերև. Այսի ժողովուրջան առանձին ենք իշնելու, այսիկան երկուսը վիրար է տանցածին, ինչ կլինի միկ առաջինը։ Շատ լավ է երկրորդ Rosa Gennard. You waking up now. So shout it out. Let him know that you're not done. You got a long way to go. So shout it out. So shout it out. It's time to live a new story. Ես ավաղտ է բրատ, դու նա հարձ ես ալիս, բրծոգ! Սո ժողովուրջան բոմբ է, շատ լավ սնց էքստրիմ պարգևեցիք, շնորհակալություն շատ, զիպլայն Երևանի ինստագրամը կլինի նկարգությունները բաժնում, բանաբաց տեղեկությունները կարաք մտեք, ընդե հերթագրվեք, շնորհակալություն վիդեո նայելու համար, անպայման հավաքում ենք այս վիդեոյի տակ 3000 լայք այս ամենի համար, ստեսյուն, կանգնեք, բաո։